Գկովենքես օվաստված, գկովենքես եւ քու անունդ կգանչենք, քու հրաշներդ կբատմենք։ Երբ որոշված ժամանակը կա, ուղիղ Դադաստան պիտի դեսնեմ։ Երգիրն ու անոր բոլոր բնակիչները մաշեցան անոր սյուները, ես հաստատեցի։ Ըսի հբարտներուն մի հբարտանակ, ու ամպարիշներուն եղջուր մի վերցնեք, ծեր եղջուրները վեր մի վերցնեք, ամպարդավան բարանոցով մի խոսիք։ Վասնզի բարձրալ ոչ արևելքեն է և ոչ արևմուտքեն, ոչ ալ անաբադեն, հավա Թադավորը Աստված է, մեկը գցացն է ու մյուսը կբարձրացն է։ Վասնզի դերոջը ցերկը բաժակ կա և քինին գարմիր է, անիգա լավ խառնված է ու անգե գտապե ու երգրին բոլոր ամպարիշները, անոր մրորները կամելով պիտի խմեն, բայց ես հավիդյան պիտի քովեմ, Հակոբին Աստծուին սամոս պիտի երգեմ, ամպարիշներում բոլոր եղջյուրները պիտի փշրվին, արդարին եղջյուրները պիտի բարձրանան։ Հրաչիղբեր։ Բոլոր բարի եկածեք, հատկապես կուզենք գեղեցիկ գոմանե անգամը ևս բարի գալուստ ասենք մեր սիրելի Սետաքրոջը, և ինչքան ուրախ ենք, որ ամիսներ բացակայություն են վերջը մեզի հետ է, և ազգ գեղեցիկ վկայությունը տվավ, որը ձևով այսօրվա պատկամը, եթե չնենք ազ վկայությունը, այսօրվա նյութը կրցավ ամփոփել, և միայն այնպես չէ, որ մեր քույրը, երբ որ ամեն բան լավ է, սկսավ տերոջը փառք տալ, իրեն վկայության մեջ ալսավ, և առաջի ասկե քանի ամիս առաջ ալ, երբ որ հոս կայնած էր և ամեն բան շատ մութ էր, cancer for a stage for cancer էր դայգնոսը, չէին գիտեր ինչ պիտի ըլա, հայտնի չէր, որ բժշկություն պիտի ըլա կամ չլա, նորեն աս անկյունը կանգնեցավ և տերոջը փառք տվավ, և իրեն գոհունակությունը հայտնեց տերոջը, և իրականության մեջ անինչ որ Պողոս առաքյալ մեզի Տեսաղոնեկից 5-րդ գլխու մեջ կսե, որ կսե ամեն բանի մեջ գոհություն տվեք, վասնզի այս է Աստծո կամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա։ Աստծո կամքը մեր կյանքի մեջ ան է, որ մենք ամեն պարագայի մեջ տերոջը փառք տանք։ Երբ որ մենք տերոջը փառք կտանք ամեն պարագայի մեջ, այն ատեն տերոջը կամքը մեր կյանքի մեջ կկատարվի։ Գրնապատահել ենք, որ ինչպես կարելի է, որ երբ որ դոկտորի աֆիսը նստած ես, և դոկտորը կսե, որ տարածված կենսեր ունիս, և հայտնի չէ ինչ պիտի ըլա, անոր համար ինչպես կնանք փառք տալ։ Ըզգուշ պետք է լանք, Աստու խոսքը չսեր, որ պարագաների համար է, որ մենք փառք ուտանք, այլ ամեն պարագայի մեջ, in all circumstances, պարագայի մեջ, եթե պարագան մինչև անգամ լավ չէ, մենք դեռևս կգնանք տերոջը փառք տալ, իրեն ովը լալու համար, իրեն ներկայության համար մեր կյանքի մեջ, իրեն խնամակալության համար, և ճիշտ ասե, որ մենք պետք ունենք սորվելու մեր կյանքերի մեջ։ Եթե մենք որոշ իրողություններ Աստծո մասին լավ գիտնանք, և մեր մտքերի մեջ արձանագրվեն, և մեր սրտերի մեջ փորագրվեն, և մենք հաստատուն գիտնանք, որ աս իրողությունները Աստծո մասին մենք գիտենք, այն ատեն կգնանք ամեն պարագայի մեջ տերոջը փառք տալ։ Եվ աս Սաղմոսը, որ եղբայրը կարդաց, մեզի շատ գեղեցիկ կբացատրե այն իրողությունները, որ մենք պետք ունենք մեր մտքի մեջ վառ պահենք, որ կարենանք ամեն պարագայի մեջ տերոջը փառք տալ։ Ուրեմն նայենք աս Սաղմոսին և տեսնանք, որ մենք ինչ ունենք սորվելիք մեր սիրելի եղբորմե, որ աս Սաղմոսը գրած է։ Առաջի բանը, որ կսե, առաջի համարի մեջ կսե, կգովեն քեզ ով Աստված, կգովեն քեզ և քո անունդ կկանչենք, քո հրաշներդ կպատմենք։ Կգովեն քեզ Տեր Աստված և քո անունդ կկանչենք, քո անունդ կկանչենք, այսինքն քեզի հետ կխոսենք, աղոտ կնենք։ Որոշ թարգմանությունների մեջ գրված է աս համարը, որ քո անունդ մեզի մոտ է։ Երկու տարբեր գաղափարներ չեն, նույն գաղափարն է։ Մենք մեկում հետ կգնանք խոսիլ, հաղորդակցիլ, որ մեզի մոտ է։ Եթե մեկը փողոցի մյուս ծայրն է, չես գնալ հետը խոսիլ, պետք է մոտը դլա։ Ուրեմն
Կամ քեզ հետ կխոսին կամ քո անունդ մոտ է մեզի նույն բանն է գաղափարը նույնն է եւ աստված մեզի մոտ է մենք պետք է շատ լավ գիտնանք որ աստված մեզ մե հերու չէ աստված մեզի մոտ է թե հարաբերական տեսակետով relationship wise թե բանով տարածքով distance wise աստված մեզի մոտ է քանի որ աստված ինքը մեզի հայտնած է քրիստոսով Մենք աստծո կրնանք մոտ են ճանչնալ, կրնանք ճիշտ գիտնալ, որ աստված ինչ տեսակ աստված է եւ ինչ տեսակ նկարագիր ունի, characteristics ունի։ Անոր համար աստված մեզի մոտ է եւ աստված մը չէ որ մեզի ստեղծած է եւ հետո մեզի ծկած է մեր վիճակին։ Ուշադրությունը ուրիշ բանի վրա է եւ ժամանակ առ ժամանակ մեզի հայացքը կնայի, մեզի կտեսնա եւ տեսնա ամեն բան, օքեյ, հետո նորեն իր մյուս գործերին կշարունակի։ Այդպես չէ։ Աստված ամեն վարկյան իրեն աչքերը հավատացյալներու վրա է։ Մենք իրեն ուշադրությունը դուրս չենք։ Գիշեմ տարիներ առաջ գործով Ճապոնիայի եւ հոն շապատը աշխատեցանք եւ երբ որ weekend եկավ տեղացի գործակիցս ինձ ասաց որ բոլոր շապատը ծանր աշխատեր ենք ինչ գուզես ուր գուզես երթալ աս weekend-ին քիչ մը պատտինք իրար հետ ասի եթե կարելի է ինձ տար ձեր բուդայական տաճարը գուզեմ տեսնել հետաքրական է ինձ համար եւ կացինք շտիրով տարավ կացինք գեղեցիկ տեղ մը պարտեզ մը manicured որ կսեն այդպես այսինքն փոշի չէր տեսնար ամեն բան տեղին ճիշտ ձև եւ հոն բուդայի արծանը կար եւ ահագին քանի որ weekend էր ահագին մարտիկներ եկած էին եւ աղոտ կնեին իրենց նվերները բերած էին բայց հետաքրությունս գրավեց որ ամեն անգամ որ կմոտենային բուդայի արծանի եւ պիտի աղոտ կնեին աղոտ կն առաջ հազանք ծափ կուտային հետո աղոտ կնեին ամեն անխտիր Հարցուցի որ բարեկամիս որ ինչու համար ասպես կնեն ասավ ասպես կնենք որ հանկարծ եթե բուդան ուշադրությունը ուրիշ տեղ է կամ ուրիշ բանի կնայե մենք իրեն կգրավենք որ մեր աղոթքը լսելի դառնա ճիշտ ադոր վրա սրտից մեջ էսի փակ դերոջ որ մեր աստվածը մեր ուշադրությունը գրավելու պետք չունի իրեն աչքերը միշտ մեր վրա է Մենք պատահած իրեն ուշադրությունը մենք կկործնենք, բայց Աստված ներկա է։ Եվ Աստված մեզ կնայե, կխնամե եւ մեզի մոտ է։ Այս իրողությունը մենք պետք է մեր մտքերի մեջ բերենք, ինչպես քույրնալ վկայել, որ ամեն վարկյան, ամենտեղ Տերոջը ներկայությունը իրեն կյանքի մեջ է։ Երկրորդ իրողությունը, որ մենք կկարդանք, այն է, որ աս աշխարհի համար կսե երբ որոշած ժամանակը կա, ուղիղ դատաստան պիտի տեսնեմ երբ ժամանակը կա ոչ թե եթե ժամանակը կա երբ որ ժամանակը կա ժամանակ մը կա որ աստված արդեն որոշած է աս աշխարհը դատելու համար փախուշ չկա աստված գսե որ ես որոշած եմ եւ ժամանակը մեկը չի գիտեր բացի հայր աստված Տեր Մատթեոս ավետարանի մեջ կկարդանք Տեր Հիսուս ինքը ասավ որ աս դադաստանի օրը մեկը ժամանակը եւ օրը չի գիտեր բացի հայր աստված որ երկինքն է միչեմ անգամ հրեշտակները չեն գիտեր եւ աս դադաստանը հետաքրական է որ աստված որոշած է ժամանակը եւ անոր դադավորը Տեր Հիսուս Քրիստոս ինքն է Տեր Հիսուս Քրիստոս երբ որ աշխարհ եկավ առաջի անգամ ինչպես Հովանու ավետարանի մեջ կկարդանք 3:17-ը կսա Աստված որդին չղրկեց աշխարհ որպես աշխարհը դատելու, հապա աշխարհը փրկելու։ Առաջի անգամ որ Տեր Հիսուս եկավ 2000 տարի առաջ, եկավ որ փրկության ճամփան մեզի համար բանա։ Եկավ որ մարդուն իրեն ինգած վիճակեն կարենա հանե եւ իրեն տա փրկություն։ Իսկ երկրորդ անգամ որ պիտի գա, այլ գառնուկի պես չի պիտի գա, այլ պիտի գա որպես թակավոր թակավորած եւ Տեր Տերանց։ Եվ պետք է դատե բոլոր վրեժխնդրությամբ պետք է դատե աս աշխարհը բոլոր զորությունով եւ մարդոնց աս վերջնական դատաստանը Տեր Հիսուս պետք է կատարի
Դիմոթեոս գրքի մեջ կկարդանք, որ 4-րդ գլուխ առաջի համարի մեջ գսե կվկայեմ Աստծո արչև եւ Հիսուս Քրիստոսի, որ պիտի տատե կենթանիները ու մերելները իր հայտնության հայտնվելուն ու թակավորությանը ատենը։ Օրը պիտի գա, որ Տեր Հիսուս Քրիստոս պիտի գա աս աշխարհ թակավորելու եւ լա Տեր եւ Տիրականը իրեն ստեղծագործության։ Եվ այդ օրը պետք է տատե թե մերելները թե կենթանիները, ինչպես կնա մերելները, դա արդեն մեռած կացած են, որովհետեւ Աստուքի խոսքը շատ հաստատ գնե, որ հարություն կա։ Մերելները հարություն պիտի առնեն եւ ամեն մեկ անձ, որ ստեղծված է, աթամեն բռնած մինչեւ վերջի անձը, որ պիտի ծնանի աս աշխարհի մեջ, բոլորը պետք է կայնին դադաստանի արչեւ եւ պետք է անցնին աս դադաստանեն։ Աստուքի խոսքը շատ հաստատ գնե, որ աս դադաստանը շատ լուրջ դադաստան է, խաղալիք չէ, որովհետև անոր վերջավորությունը հավիտենականությունն է։ Հայտնություն 20-րդ գլխու մեջ մենք կկարդանք այս դադաստանի մասին, որ կսե 11-րդ համարին կսե, «Մեզ ջերմակ աթոռմը տեսա, որում վրա մեկը նստած էր, անոր երեսը երկիր ու երկինք փախան ու տեղ չգտնվեցավ անոնց. Տեսա պստիկ ու մեծ մերելներեն, որոնք Աստծո առջև կայնած էին, գրքերը պատվեցան եւ ուրիշ գիրքն էլ պատվեցավ, այսինքն կենաց գիրքը, եւ գրքերուն մեջ գրված մերելները դատվեցան իրենց գործերուն համեմատ, եւ ծովը իր մեջ են մերելները տվավ, ով որ խեղդված է ծովի մեջ, անոնք բոլորը կյանքի եկան, ու մահը եւ դժոխքը իրենց մեջի մերելները տվին, ամեն մեկը իր գործերուն համեմատ դատվեցան, եւ մահը ու դժոխքը կրակի լիճի մեջ ձգվեցան, ասիկայի երկրորդ մահը, այսինքն հավիտենականությունը կսկսի, եւ ով որ կյանքի գրքի մեջ գրված չգտնվեցավ, կրակի լիճի մեջ ձգվեցավ», որը հավիտենական պատիժ եւ հավիտենական անեսքն է, որ մարդ կրնա ունենալ. աս լիճի կրակը երբեք չի մարիր Աստու խոսքին։ Կրակ մեն է, որ մարդիկ պետք է զգան միշտ, ինչպես այսօր մեր մարմինը, երբ որ կրակի կտպնա, ինչքան ցավ կգրենք, աս կրակի լիճը նույն կրակն է, որ մարդուն կրնա տանջել, ցավ պատճառել, ոչ թե միայն մեկ մասը, այլ երբ որ նետված է մեջը, ոտքեն կլուխ աս կրակի մեջ է, եւ հոն պետք է չարչարվի, տանջվի, բայց երբեք չի պիտի վերջ գտնի հավիտենից, հավիտենից, հավիտենական եւ վերջնական, որովհետև հոնտեղ են ալ փախելու առիթ չկա, ալ փրկության առիթ չկա, երկրորդ առիթը չկա դուրս գալու, եւ անձը հոն հավիտյանից, հավիտենից պետք է չարչարվի։ Ոմանք կրնա պատահելս են, որ ասի շատ ծանր պատիժ է մարդու համար, եւ ինչպես կրնա ողորմած եւ սիրող Աստված մարդուց աստեսակ դաժան պատիժի արժանացնել, ինչպես կրնա, որ Աստված կսենք սիրով Աստված է եւ աստեսակ պատիժ տա մարդուց։ Ձեզի պամը ասեմ, մարդիկ Աստված չէ, որ մարդոնց դժոխ կգրկե։ Մարդիկ են, որ իրենց մեղքի պատճառներով դժոխ կկնդրեն եւ կերթան։ Աստված ողորմած է, Աստված բարերար է, Աստված փրկության ճամփան բացած է մարդկության համար, Աստված իրեն լավագույնը ըրած է մեզի համար, որպեսզի մեզի տա փրկության ճամփան։ Աստված ատկե ավելին չեր կրնարտար իր միածին, իր սիրելի որդին Տեր Հիսուս Քրիստոսը ղրգեց աշխարհ, որպեսի որպես գառնուկ կա եւ ադ զոհը ըլա, մեր տեղը չարչարվե, մեր տեղը պատիժը գրե, որպեսի մենք կարենանք փրկություն ստանալ Աստու արչև։ Աստված ատկի ավել ինչ կրնարենել մարդու համար, ինչ ուրիշ ճամփա կրնարտնել, ճամփամը, որ ոչ վաստակելու պետք ունիս, ոչ աշխատելու պետք ունիս, բոլոր գործը, բոլոր պատիժը Աստված գրած է, եւ միայն ձրաբար ձրիորեն կառաջարկե մարդոնց փրկության ճամփան։ Բայց եթե մարդը աս փրկության ճամփան կմերժե, Քրիստոսը կմերժե, Աստված կմերժե, եւ անոր պատճառով իրեն վերշավորությունը դժոխքն է, Աստծո բլեմ չնենք, այլ գիտնանք, որ հանցանքը մարդու վրա է։
Աստված ճամփան բացած է, Աստված ողորմած Աստված է։ Եվ փառք ուտանք, որ Աստված մեզի համար աս փրկության ճամփան բացած է։ Եվ եթե մենք լավ հիշենք աս իրողությունը, որևէ պարագայի մեջ մենք կգրնանք Տերոջը փառք տալ իրեն իրաց գործերու համար։ Եվ իրականության մեջ մենք հայտնության գրքի մեջ կկարդանք, երբ որ Աստծո պատիժները կթափի աշխարհի վրա, հավատացյալները հոն գեղեցիկ երգը կերգեն փրկության, հայտնություն 5-րդ գլուխ 9-րդ և 10-րդ համարի մեջ այսպես կկարդանք, կսե նոր երգը կերգեին ասելով. Արժանի ես տուն այդ գիրքը առնելու և անոր կնիքները քակելու, վասնզի մորթվեցար ու քո արյունովդ մեզի ծախու արիր Աստծո համար ամեն ցեղե ու լեզվե ու ժողովուրդե ու ազգե։ Եվ մեր Աստծոն թագավորներ ու քահանաներ իր, որպեսի երկրի վրա թագավորենք։ Մենք ոչ թե միայն որպես հավատացյալներ փրկված ենք Աստծո բարկությունը, այլ Աստծո հետ Քրիստոսի հետ ժառանգակից եղած ենք և եղած ենք իրեն հետ թագավորներ և քահանաներ։ Քահանաներ և թագավորները երկու տարբեր աֆիսներ էին, որ 5 տակարանի մեջ կար, որ մեկը մյուսին չէր կներխառնվել, բայց Քրիստոսով մենք երկուքն էլ ունենք։ Այսինքն մենք քահանաներ ենք, որպեսի մենք կգրնանք ուղղակի Աստծո հետ հարաբերել, մենք ուրիշ միջնորդի պետ չունենք բացի Հիսուս Քրիստոսը, և մենք քահանայի պետ չունենք, որտեղ կգրնանք արդեն մենք ինքներս Աստծո հետ ուղղակի հարաբերեն, քանի որ Աստված մեզի հայտնած է իրեն, և հետո կգրնանք Քրիստոսի հետ ժառանգել և թագավորներ լալու։ Աս իրողությունը Աստված մեզի տված է, և մեզի պետք է ուրախություն բերե, և մեզի քաջալերե, որ մենք Տերոջը մեջ ինչ մեծ օրհնություններ ունենք։ Տերը ինչպես մեզի փրկած է այն հավիտենական կրակի լիճեն, և մեզի ինչպես տված է այս բարձր և շնորհալի պաշտոնը, որ մենք Տերոջմով իրեն հետ կգրնանք մասնակից լալ իրեն թագավորության մեջ։ Անոր համար կսե 9-րդ և 10-րդ համարի մեջ կսե, ես միշտ պետք է Տերոջը փառքը պատմեմ, միշտ պետք է պատմեմ։ Երբ որ կսե միշտ պետք է պատմեմ, այսինքն ուրիշ խոսքով ամեն պարագայի մեջ պետք է պատմեմ, թե լավ պարագայի մեջ, թե վատ պարագայի մեջ։ Գիտեք, երկու վտանգներ կան մեր կյանքի մեջ, որ Տերը չփառավորենք։ Առաջինը դժվարությունների մեջ է, հիվանդությունների մեջ է, ծախողությունների մեջ է։ Երբ որ կկենտրոնանք մեր դժվարությունների վրա, մեր հայացքը Տերոջ մեջ առնենք և կսկսենք խորիլ դժվարությունների վրա և հեռու կգնանք Տերը փառավորելու համար։ Կարծեմ ասի բավական խոսեցանք։ Իսկ երկրորդ վտանգը, գիտեք երբ կուկա, երբ որ ամեն բան լավ է, երբ որ ամեն բան սահուն կերթա, երբ որ ամեն բան տեղին է, այն ժամանակ նորեն վտանգի մեջ ենք, քանի որ ինչպես անգլերեն կսենք, we take things for granted։ Խորինք, որ ասե, Ամերիկայի մեջ կապրինք, առատ երգիր է, լավ երգիր է, ապահով երգիր է, պետք է ասպես լա, ամեն բանը պիտի տեղին լա։ Անոր համար, երբ որ հրյա ժողովուրդը պիտի մտնար Քանանի երգիրը, մեղր և կաթր բխող երգիրը, որը պետք է օրհնվեին, ինչպես մենք օրհնված ենք աս երգիրի մեջ, և փառք ուտանք, որ մենք երգիրների եկած ենք, որ աս բոլոր բաները չունեինք, աս առավելությունները չունեինք, եկանք երգիրը, և քիչ կամ շատ կվայելենք անոր բոլոր օրհնությունները։ Անոր համար մեզի զգուշացումը կա, ինչպես ասած warning sign-ը կա, որ շատ իրական էր ասկե 4000 տարի առաջ, երբ որ հրյա ժողովուրդը պիտի մտնար Քանանի երգիրը, և այսօր էլ 21-րդ դարու մեջ Ամերիկայի մեջ երկրորդ օրինաց գրքի մեջ 12-րդ համարին ասպես կկարդանք. Երբ ուտես ու կշտանաս, և գեղեցիկ տուներ շինես ու բնակիս անոնց մեջ, ու երբ աչարներդ ու հոտերդ շատնան ու նաև արծաթ ու ոսկից շատնա, և քու բոլոր ունեցածդ շատնա, թող սիրտը չհպարտանա, և քո Տեր Աստծո չմոռնաս, որ եգիպտացիներու երկրեն ծառայության տունեն քեզ հանեց, և այն մեծ ու ահագին և խայթող օծերով
ու կարիչներով լեցուն չոր ու անչուր անապատին մեջ քեզ պտեցուց ու քեզի ապարաժանեն ջուր հանեց եւ անապատին մեջ քու հայրերու ճանցած մանանայով քեզ կերակրեց որբեսի քեզ խոնարեցնե ու փորձե եւ վերջին քեզի բարի կնե սրտիդ մեջ մի էր թե այս հարստությունը իմ կարողությունովս ու իմ ձեռքովս ուժովս վաստակեցա հապակուտը աստուծ հիշե քանզի հարստություն ստանալու համար քեզի ուժ տվողը ան է որպեսի քո հայրերուդ իր երդումը վրաց ուխտը հաստատե ինչպես այսօր կտեսնես այն ինչ որ վտանգ էր հրյա ժողովրդի համար վտանգ է մեզի համար երբ որ ասված կորտնե երբ որ կշացնե եւ կուտա եւ դժբախտաբար կտեսնանք ասի մեր շուրջը անձեր երբ որ վիճակին լավ շատ լավ չէ դժվարության մեջ են պատահած ավելի տերոջը մոտ են քանի որ կհուսան կաղոթեն երեսի կան հետո որոշ օրդություններ կունենան բիզնեսը կլավնա եկամուտը կլավնա կշարգնան կհասնան մեկ էլ կտեսնաս կորան այստեղ չեն որովհետև սկսեցին զբաղել խառնվել աս արուպանով եւ կմոռնան որ աս բոլորը տերոջը օրդություններն է որ իրեն եկավ եւ աստու խոսքը մեզի կզգուշացնի ուրեմն Սիրելիներ, մենք ամեն պարագայի մեջ պարտական ենք, որովհետև Տերը կսպասե, որ մենք ամեն բանի մեջ իրեն փառք տանք։ Թե լավ օրերու մեջ, թե վատ օրերու մեջ, եթե վատ օրերու մեջ ենք, դժվարություններ կան, ծախողություններ կան, հիշենք, մենք մեզի հիշեցնենք, որ Տերը մոտ է մեզի, մենք իրեն ուշադրությունեն հեռու չենք, գիտնանք, որ դադաստանեն մեզի ազատած է եւ մեզի օրհնություններ տված է, Եվ եթե լավ օրերու մեջ կապրինք, ամեն բան լավ է, սահուն առաջ կերթա, ամեն բան տեղ է, բանկ account-ը տեղին է, ժամանակին ամեն բան կա, օթոն լավ է, brand new է, ունենք ժամանակին փոխել եւ այլն, անալս ենք, որ Տերոջը օրհնությունն է եւ իրեն փառք տանք եւ այսպես առաջ երթանք։ Եվ անոր համար մենք պարտական ենք ամեն պարագայի մեջ Տերոջը փառք տանք։ Եվ եթե չենք դար, գիտնանք, որ մեր պարտականությունն է, որ փառք տանք։ Տերը օրհնի եւ դա որ մենք իսկապես աս տեսակ կյանքով Տերոջ անունը բարձր պահենք եւ ինքը փառավորվի մեր կյանքերովը ամեն։